Նախ տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի ղեկավարությունը շնորհակալություն հայտնեց այն կրթական հաստատություններին, մասնավորապես մարզային ու քաղաքային դպրոցներին, որոնց հետ համագործակցել է։ Բուհի ներկայացուցիչները շնորհակալագրել բաժանեցին Գյումրու ու Շիրակի մարզի մի շարք դպրոցների տնօրեններին։ Համագործակցության մեկ օր խորագրով միջոցառմանը ներկա էր նաև Շիրակի նորանշանակ մարզպետ Տիգրան Պետրոսյանը։ Պաշտոնյան կարևորեց տնտեսագիտականի դերն ու նշանակությունը, ընդգծելով, որ այս կառույցը ապագա տնտեսագետներ է տալիս։ Երկրում օրակարգում հենց առաջնահերթություններում ֆիքսվել է տնտեսական հեղափոխությունը։ Ին խորին համոզմամբ հետ ոչ միայն նաև իմ, այդ հեղափոխությունը առանց կրթական ոլորտի հեղափոխության ինքը չի կարող տեղ ունենալ։ Կրթությունն է այն բազան, կրթությունն է այն հենքը, որի վրա մենք կարող ենք որևէ կերպ երաշխավորված լուրջ տնտեսություն ունենալու, ու ես համաձայն եմ, որ այդ կրթությունը իր բոլոր շղթաներում այսօր որոշակի առումով վերանայվելու փիլիսոփայությունը, մոտեցումները վերաընկալվելու խնդիր ունեն։ Այսօր հրավեր ստացել են այս միջոցառմանը բոլոր այն մարդիկ, ովքեր Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի ուսանողի մասնագետ դառնալու ճանապարհին ունեցել են իրենց ուրույն քայլը և իրենց ներդրումը։ Այնուհետ հենց մարզպետի ձեռքով տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի հերակա բաժնում սովորող հանրային ֆինանսներ բաժնի 15 ուսանողի հանձնվեցին մագիստրոսական դիպլոմներ։ Մեր ՊՀ-ը բազմաթիվ քննարկումներից հետո այս ուղղությամբ մի շարք նախաձեռնություններ ունի, ու այդ նախաձեռնություններից մեկը հենց օգնական ծրագիրն է, որ եկել է լրացնելու այն ուսումնական պրակտիկայի գործընթացը, որը արդեն օրենքով սահմանված կա։ Մենք մտածել ենք մի մեխանիզմ, որը լրացնելու է այդ բացը և հնարավորինս մեր ուսանողներին ինտեգրելու է աշխատաշուկայում։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղում մեկնարկում է օգնական կոչվող ծրագիրը, սա ևս ինքնանպատակ չէ։ Օգնականը 16 կառույցի հետ համագործակցության սկիզբ է դնում։ Այս ծրագրի շրջանակում մեկ ամսյա ընդունելություն է անցկացվելու պետական կառավարման և այլ ոլորտներում, ուհի ուսանողները հնարավորություն կունենան գործնական գիտելիքներ ստանալ անձամբ գործարաններից և պետական համակարգում աշխատողներից։ Տնտեսագիտականի Գյումրու մասնաճյուղը հուշագիր ստորագրեց այս կառույցների, ինչպես նաև բարկային մի շարք կազմակերպությունների հետ։ Համագործակցության հուշագիրը ստորագրվեց նաև Շիրակի մարզպետարանի ու Գյումրու համայնքապետարանի հետ փոխշահավետ գործառույթների տեսլականով։ Կիմա Եղշացյան, Խան Հովանիսյան, այսօր։